Արդեն 2 ամիս է ինձ մոտ սեռական թուլություն եմ նկատել, նաև տարօրինակ հոտ է գալիս իմ առնանդամից և ցավեր եմ զգում։ Ինչ խորհուրդ կտաք։ Սեռական թուլության պատճառները շատ են, թե հոգեբանական, թե ֆիզիոլոգիական։ Ամեն դեպքում շատ հնարավոր է ժամանակի ընթացքում ձեր գանգատները մեկը մյուսի հետ փոխկապակցված լինեն, որովհետև ոնց ինչպես հասկացա ձեր գանգատներից, կա նաև բորբոքային պրոցեսի առկայություն։ Եթե կա հոտ, ապա դա ահազանգ է, որ կա բորբոքային պրոցես, որը արդեն զգացնել է տալիս։ Բնականաբար այս դեպքում առաջին հերթին պետք է վերացնել բորբոքումը համապատասխան բուժում նշանակելուց հետո, որից հետո նշանակել խթանող կուրս էրեկցիան կարգավորելու համար։ Ամեն դեպքում պետք է առաջին հերթին ուշադրություն դարձնել, որպեսզի վիճակը չբարդանա, որովհետև խրոնիկ ընթացք ստանալուց հետո բուժումը քիչ ավելի բարդ կլինի։